տղաս, ընտանիքը ճիշտ ու սխալի, արդարի ու անարդարի, չարի ու բարու հարթակ չէ։ Ընտանիքը շատ կողմերով իրարից տարբեր մարդկանց միությունն է, որտեղ բոլորն ավելի շատ սիրում են միմյանց թերությունները, քան առավելությունները, որտեղ մեկի ցավը բոլորի ողբերգությունն է, հաջողությունը բոլորի երջանկությունը։ Ընտանիքը սեր ու խնամք է քեզանից մեծի ու քեզանից փոքրի նկատմամբ։ Ընտանիքը տատից հարսիկին, նրանից էլ թոռնուհուն անցնող խոսկկապի մատանի է, պապից որդուն, որդուց էլ թոռանն անցնող արժանապատիվ անուն և ազգանուն։ Ընտանիքն այն է, երբ կորուստներն ու ձեռքբերումները դառնում են ընդհանուր ափսոսանքի կամ համատեղ ոգևորության պատմություն, երբ մեկի պակասն ու բացակայությունը երբեք որևէ այլ մեկով չի լրացվում, իսկ ընդմիշտ հեռացածին փոխարինում են պատի լուսանկարից, մյուսներին նայող նրա հայացքի տակ հազարերորդ անգամ կրկնվող նրա մասին ջերմ պատմություններով ու հիշողություններով։ Որդիս, ընտանիքն այն է, երբ դրսում գտնվող տան անդամին մյուսները մինչև ուշ գիշեր անհամբեր սպասում, համատեղ դիմավորում, կերակրում և միայն դրանից հետո տան դուռը կողպելով կարողանում են հանգիստ քուն մտնել։ Տուն դարձիր, տղաս, կյանքի միակ արժեքը ընտանիքն է, եթե ընտանիքը կործանվի, աշխարը նույնպես կկործանվի։ Նախ և առաջ ձեր սերը ցույց տվեք ձեր ընտանիքում։ Սուրբ Պայիսիոս Աթոսացի։ Աստված թող օրհնի բոլորիդ ընտանիքները և իր պաշտպանությունը թող լինի ամենքին։ Բարին ընձեզ, Քրիստոսի խաղաղությունը թող լինի բոլորիդ հետ։